Հայաստանը համարվում է աշխարհի սեյսմոակտիվ շրջաններից մեկը։ Ամեն օր մեր տարածաշրջանում տեղի են ունենում թույլ երկրաշարժեր։ Սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայությունում գրանցվում են բոլոր երկրաշարժերը, մշակվում են դրանց վերաբերյալ տվյալները, արվում են վերլուծություններ, այնուհետև գնահատվում են սեյսմիկ ռիսկերն ու հնարավոր վտանգները։ Թուրքիայում տեղ ունեցած հզոր երկրաշարժից հետո թույլ երկրաշարժեր գրանցվեցին նաև Վրաստանում և Հայաստանում։ Սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության տնօրեն Սոս Մարկարյանը վստահեցնում է, ստորգետնյա այս ցնցումները կապ չունեն Թուրքիայում տեղ ունեցած հզոր երկրաշարժի հետ։ Նրա խոսքով, այդ խզվածքային գոտուն մոտ, մյուս խզվածքի վրա կարող է մի երկրաշարժը հարուցել մեկ այլ երկրաշարժ, սակայն ոչ այդքան մեծ հեռավորության վրա։ Հայաստանում այս պահին ուժգին երկրաշարժ չի կանխատեսվում, սակայն քանի որ մենք գտնվում ենք սեյսմոակտիվ գոտում, երբևէ ապահովագրված չենք այդ աղետից, ուստի պետք է միշտ պատրաստ լինենք դրան։ Հայաստանում ամենացածր սեյսմիկ գոտին համարվում է ատոմակայանի տարածքը։ Հանրապետությունում կան գոտիներ, որտեղ յուրաքանչյուր օջախ ունի իր սեյսմիկ բնութագիրը։ Գոտիներ ունենք, որտեղ տեղի ունենում ավելի հաճախ թույլ երկրաշարժեր, գոտիներ ունենք, որ տեղի ունենում համեմատաբար ավելի քիչ, մի փոքր ավելի ուժեղ երկրաշարժեր, մագնիտուդի տեսակետից խզվածքների պոտենցիալները ևս տարբեր են, այսինքն որ առավելագույն հնարավոր մագնիտուդ առաջացնող, այդ ամենը հաշվի առնելով կազմել է մեր սեյսմիկ վտանգի քարտեզը, որը հիմք է դարձել մեր սեյսմական ուշնայության նորմերի համար, որը այսօր գործում է։ Դեռ աշխարհում գոյություն չունի այնպիսի մի սարք, որը կարող է կանխատեսել հնարավոր երկրաշարժերը և դրանց ուժգնությունը։ Հարց է առաջանում, այդ դեպքում Թուրքիայի երկրաշարժը կանխատեսող թուրք սեյսմոլոգի կանխատեսումները ինչպես են արվել, Մարկարյանը պարզաբանում է։ Կանխատեսումը մի քանի մակարդակի երկարաժամկետ, միջնաժամկետ և այլն, թուրք սեյսմոլոգը ևս երկարաժամկետ կանխատեսման մասին է խոսում։ Մենք ևս այդպիսի աշխատանքներ իրականացնում ենք, քանի որ յուրաքանչյուր օջախային գոտի ունի իր կրկնելության պարբերությունը։ Հատուկ սարքերը ֆիքսում են երկրակեղևում տեղի ունեցող փոփոխություններն, այնուհետև վերլուծությունների արդյունքում մասնագետները փորձում են հասկանալ, թե ինչ է սպասվում։ Ունենք հանրապետությունում 7 հորատանցք, որտեղ հանքայնացված ջրերից տվյալները ամեն օր վերցում են և 2-3 օր պարբերությամբ բերվում են մեր մոտ և իրականացում է վերլուծություն հանգայնացված ջրերում այդ միկրոէլեմենտների փոփոխությունը, որպես երկրաշարժի կանխանշան որոշելու համար, և տվյալները նույնպես գնում են համապատասխան բաժիններ և մյուս պարամետրի հետ միասին համալիր կատարում է այդ վերլուծությունը, որպեսզի ստանանք եզրակացություն։ Կա կարծիք, որ հաճախակի ու պարբերաբար տեղի ունեցող երկրաշարժերը լիցքաթափում են երկրակեղևը, և ուժեղ երկրաշարժերի հավանականությունը ցածր է։ Մասնագետը չի կիսում տարածված այս տեսակետը։ Բայց դա շատ կարևոր է նաև, որ երկրաշարժի նախապատրաստումը չփոթել լիցքաթափման հետ։ Ուտե մեկ այլ տեսության կամ տեսությունների հիման վրա երկրաշարժի նախապատրաստումը նույնպես կարող է տեղի ունենալ թույլ երկրաշարժերից, երբ որ մենք ասում ենք հետ ցնցումներ, դա այդ ավտոշոկ կոչվածն է, բայց կա նաև ֆորշոկ, այսինքն ուժեղ երկրաշարժից առաջ տեղի ունեցողը։ Մարկարյանի խոսքով, լեռներով շղթայված Հայաստանում հրաբխային երկրաշարժերի հավանականությունն էլ է ցածր։ Արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ ծառայության կենտրոնը սերտորեն գործակցում է միջազգային երկրաբանական ծառայությունների հետ, նաև Միացյալ Նահանգների, որի կայանը տեղադրված է սեյսմիկ ծառայության կենտրոնում։ Այս տարի նախատեսվում է ևս մեկ սարք տեղադրել, որը տարածաշրջանում կլինի առաջինը։ Իսկ ինչ հետևանքներ կլինեն Հայաստանում ուժգին երկրաշարժի դեպքում, քանի որ Հայաստանի բնակֆոնդի հիմնական մասը 80%-ը, որը կառուցվել է մինչև 1990 թվականը, նախագծվել է 6-7 բալի հաշվարկով։ Քաղաքաշինության կոմիտեի Ֆրինյուզին դրամադրած տվյալների համաձայն հանրապետությունում առկա է անբավարար տեխնիկական վիճակում գտնվող 614 բազմաբնակարան շենք։ Նորակառույցներն անհամեմատ ավելի սեսմակայուն են, ավելի շահեկան վիճակում են, քանի որ նոր նորմերով ավելի խիստ պահանջներ են սահմանված և ավելի բարձր է գնահատված սեյսմիկ ռիսկը։ Քաղաքաշինության կոմիտեն արդեն կառավարության քննարկման է ներկայացրել բնակֆոնդի տեխնիկական վիճակի վերաբերյալ տեղեկատվական համակարգ ստեղծելու մասին որոշման նախագիծ։ Այդ համակարգի ներդրման դեպքում հնարավորություն կլինի ներկա ժամանակահատվածում արդիական տվյալներ ունենալ բնակարանների տեխնիկական վիճակի վերաբերյալ։ Նարնե Ղուկասյան, Տիգրան Ղազարյան, Ֆրինյուզ, Ազատ Լուրեր։